Գալուստ իմ նոր վիճը ձերս է կրկիներ Վարդան Սաֆարյանն ու դուք դիտում եք իմ նոր վիճ։ Ժողովրդանելի շարունակվել խաղալ երկրորդ համաշխարհային պատերազմ, ինչպես տեսնում եք, այս ուրոտներն էլի հարցակվել են, հանգիս չեն տալիս մեզի, մենք էլ արդեն այդ խրամատներն ենք գրավում, շատ լավ է մտանք խրամատ գնաց։ Գիտեք, ստե ես ձեր կանի կորակում են ես տղեր, կգնաց, գնաց, գնաց, այդ ձեզ ձեզի ես տղըք, որը անգերուկ է խպել են, որը իկն, իկն, այդ ձեզ հարացան է, կնաց կվ, եսի, հահա, եկել էր կողս կայնել էր ուրոդը ոչ էր, արա կարակում են, արա չեն ճոգում որդուց են, կարակում իմ արև, իկն, իկն, ես է տղըքը, արա սի իստը հի այսը գիտեմ սի, ինգերը սա, արա, այդ է ձեզի ես է տղըք, ժողորդ անպայման էլ իմ ասում, բաժանորդը գրվեք ալիքին, որ սրա չորորդ սեյջան էլ արդեն դուրս կա ժողս, ուրկի բոմբալում, պրոստ է, նայք առախրամատը գրավեցինք է, այդ տենց ձեզի համբալն էր, այո անցանք պուլը, անցանք, անցանք ժողս, ժողս արդեն անցանք հաջորդ պուլին, տակեք եք ստեղ, որը ես տախեքը, ուն ասունի տղեր կորը, չեր տես է եզի տղեն, արես դու ստես, արես սով ասեն սպյուլի մերջի ներկծում, արա կարում է իրոնցից են, արա պյուլի մերջի կով, արես տանգերնել են երևի կալիս, արա բայն չա, վախ այդս կեզի եզի տղա, ես էլ ասում սրանք ինչ են արա խպում, այդ տես կեզի, այյո ժողս, ուստ էի սկսում ա կաղակ, ժողս արդեր անցել ենք հաջոր պուլին, ես տեմ ես զենքերնել եմ արդեն փոխը, որայիքոն ես եզի տղերքը, ստե երկուսնեին, որը հես ես եզի տղեն, գիչ հրացանով ստոնց խպենք, ուրը կար այդ տես կեզի, այդ տես կեզի, ունն ասում է տղը, ես ուստեմ մյատ ես կարը, ու ես կու, ուր եմ հաջորդ նետում, ստե, ուր ես ինչ է լավ, ստե իշոր բարն արսեն, հել ինչ հա որորը, ոյ քորը, ոյ հորը սարև, որա ես, այդ ես գնը գնը քու, որա գնը քու, այդ ես մերի, մերի, մերի որա, մերի, սատ կսն եմ որա կեզի էի հոյ, որա պախա վրա, պախավ, պախավ, որա բայց էտ ինչ էր արա, չեն այդ ես ես պուլերի, ժողս մորաց ասեմ անպայման լայքերն էլ եք տնում ու բաժանորդը գրվում է կալիք, շատ լավ խաղը, ժողս էլի մտանք խաղ ու ինչպես արդեն նկատում ենք էլի մենք ստենք արդեն ու այդ եզի տ այս սենց պետք ալնենք, սենց ստելի հարսմա հարցակվել են, մակուրա, մակուրա, մակուրա ժողորջան, որ այդ անկատրան բրնենք, արա, պախավ էտի, ուրեք, արա, ուրեք, ուրեք, արա, արա, ստեն, հես են, արա, հես են,
Yes, it took a knick on her. Some key to invite them. A shooter, detailing Karakumara shooter, the cheat. Kirkirin. What a minute, Charles is happening. Zura Kapnimis, yes, Tahun. Oh, never in the roaches. A kick jaws genetting some sort, Kasmindu. Why is just number Rusastan? Oh, why could. Genau, zweite Stasi. Hier ist der Rick. Genau, Kuh. Ohne Bedeutungste. Genau. Ah, braune Kzellaste. Ausgezank. Ja, wir wollen alle Hotjord stehen graben. George and Esther Vamarelli is cane. There's a vart and software and a pump and like it to make a part piece cake down for a hajor stage and a tour guy. Esther Vamarelli is cane. Bolodin, hajo hutchun.